Սուրբ Արաքիել Թոմասը կարոզում էր Հնդկաստանում։ Այնտեղի թակավորներից մեկը ցանկանում էր ունենալ այնպիսի ճոխ պալատ, ինչպիսին որ ունեին ռոմեական կայսրերը։ Եվ քնտրում էր մեկին, որ կարողանար նմամի շինություն կառուցել։ Նրան լուր հասավ, թե իբր Սուրբ Թոմասը շնորհալի շնարար է եւ ճարտարապետ։ Տիրակալը կնճում է Արաքիելին Եւ առաջարկում նրան այդ աշխատանքը։ Եվ երբ араքյալը չի մերժում, նրան տալիս է մեծ քանակությամբ ոսկի։ Իսկ ինքը գնում է իր երկրի դիրույթներում պատտելու։ Սակայն Թոմաս Արաքյալը բոլոր ոսկիները, որ ստացել էր Թակավորից, բաժանում է աղքատներին եւ գարիքավորներին։ Այդ բանը զեկուցում են արքային։ Զա վերադառնալով հարցնում է Սուրբ Արաքյալին. Պատրաստ է արդյոք պալատը։ Պատրաստ է։ Ո՞տաս գնում է Արաքյալը։ Միայն թե ոչ երկրի վրա, այլ երկնքում։ Այս խոսքերը Թակավորը ընդունում է որպես ծաղրանք և բանտարկում է Սուրբ Թովմասին՝ զնդան գցելով նրան։ Մինչ Թակավորը մտածում էր թե ի՞նչ պատժով տանջամահ անի Սուրբին Այդ ընթացքում ցաներ հիվանդանում են հรา հարասաթի ղբայրը եւ աշագնաց ընկնում։ Այս վիճակում նրա հոգին տեսնում է սքանչելի մի տեսիլք։ Բարի հրեշտակը տանում է նրան երկինք եւ ծույց տալիս տարբեր երկնային բալատներ։ Ծույցտալով դրանցից ամենագեղեցիկը հոգին հարցնում է թե այս սքանչելի պալատը ո՞ն է։ Ողակցողը պատասխանում է հաճտակության մեջ գտնվող հոգուն Այս տոնը քո իղբոր համար պատրաստել է ճարտարապետ Թոմասը։ Իսկ երփոքին ցանկանում է մնալ ուղեկցողը պատասխանում է. Եթե չափսոսաս քո ունեցվածքը եւ խնդրես Թոմասին՝ նա քեզ համար է կկառուցի նման պալատ։ Երբ տեսილքն ավարտվում է, Հիվանդը ուշքի է գալիս։ Ամեն բան պատվում է իղբորը։ Թակավորը զարմանքից քարացած լսելով յիղբոր պատմությունը նույն պահին ազատում է առաքյալին, որը երկուսին ասոвореցնում եւ բերում է Քրիստոսի հավատքին մկրտելով նրանց։ Իսկ նրանք է դառնում են ողորմած եւ բարեկոտ քրիստոնյաներ։